Ողջունում եմ ձեզ Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Հավատում եմ, որ շատ լավ օր կունենանք միասին։ Խոսքը, որը որ հավատում եմ Աստծուց եմ ստացել, շատ օգտակար կլինի այս օրերի համար։ Ես իմ սրտում այդպես հավատում եմ, քեզ հրավիրում եմ, որպեսզի դու շատ հարմար նստես ու նախապես ուզում ասեմ շատ շնորհակալություն, որ մեզ հետ ես։ Եղիրորդնված Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Եվ Աստվածաշնչյան խոսքը, որից որ ես այսօր ուզում սկսեմ, դա հետևյալն է։ Հակոբոս առաջին գլուխ Կարդալու եմ երկրորդից 4-րդ խոսքերը։ Բոլորովին ուրախություն համարեք եղբայրներ եւ կերպ փորձանքների մեջ ընկնեք։ Գիտենալով, որ ձեր հավատքի փորձառությունը համբերություն է գործում, իսկ համբերությունը թող կատարյալ գործ ունենա, որ կատարյալ եւ ամբողջ լինեք եւ ոչ մի բանի պակասություն չունենաք։ Հրաշալի խոսքեր, հավատում եմ շատ նման մեր այսօրվա օրերին։ Ճիշտ ասած մի քիչ դժվարանում եմ համեմատական տանել այսօրվա մեր դժվարությունների ու փորձությունների, մեկ էլ այն ժամանակների մեջ, երբ որ առաքյալը գրում էր այս մասին, որովհետև մի քիչ ցավալի, ոչ այդքան մոտիկ փաստեր են սրանք, բայց ինչևէ, ամեն ժամանակը ունի իր դժվարություններն, իր փորձությունները, ու եթե սա անվանենք փորձություն, համարենք իրողություն, որը դժվարություն է իրականում բերել մեր կյանքերում, ինչու ոչ։ Աստվածաշունչն ասում է ուրախություն համարեք։ Ուրախություն համարեք եւ դա կարեւոր բան է, ես մտածում եմ։ Ուզում հարցնեմ ինձ ու քեզ, ինչքան է մեր համար ուրախություն այն վիճակը, որը որ մենք այսօր ունենք, որովհետեւ իրականում ասում է բոլորովին ուրախություն համարեք, ու սա կերպ փորձանքների նման է, ու ինքը մեզ ասում է, որ սրա մեջ մեր հավատքը փորձառություն է ձեռք բերում եւ համբերություն է գործում։ Իսկ համբերությունը ասում է թող կատարյալ գործ ունենա։ Դա շատ կարևոր մի բան է, ես մտածում եմ, համբերությունը կատարյալ գործ ունենա։ Գիտեք, այսօր ես մի փոքր խոսալ եմ Սուրբ Հոգու պտղից, հավատում եմ, որ իհարկե ավելի մեծամասնականորեն շեշտադրում ես պիտի անեմ համբերության, երկայնմտության վրա։ Բայց դա չի նշանակում, որ հավատարմությունը, որը որ հավատքն է, դա չի նշանակում, որ սիրո, ուրախության ու մնացած այդ հոգու պտղի հետ կապված մնացած բոլոր այդ դրսևորումները մենք պետք է այսօր անտեսենք։ Ես հավատում եմ, որ երբ որ առաքյալը խոսում էր պտուղ, ինքը չգրեց պտուղներ, գրեց պտուղ, ու ես չեմ մտածում, որ հիմա այստեղից ես պետք է աստվածաշնչյան դաս անցկացնեմ քեզ հետ։ Վստահ եմ, որ մեզանից շատերը շատ ավելի լավ գիտեն, նրանք էլ ովքեր որ չգիտեն, ասեն, որ այո, Սուրբ Հոգուի պտուղը մեկն է եւ իր դրսևորումները 9 են։ Ու այսօրվա ավելի շատ շեշտադրումը ես ուզում եմ արած լինեմ իրականում երկայն մտության վրա։ Քանի որ սկսել ենք այդտեղից, ուզում եմ միանգամից կարդամ Գաղատացիներ 5-րդ գլուխ 22-րդ խոսքից։ Բայց հոգու պտուղն է սեր, ուրախություն, խաղաղություն, երկայն մտություն, քաղցրություն, բարություն, հավատք կամ հավատարմություն, միասին նայած ոնց կնայես, հեզություն, ժուշկալություն, այսպիսիների դեմ օրենք չկա։ Գիտեք, երկայն մտություն բառը ես փորձեցի մի քիչ էլի նայել բառարաններից ինչ-որ բաներ հանելից համար, որովհետև բառը հասկանում ես, երբեմն լինում է, չէ՞ որ բառը հասկանում ես, բայց ուզում ես ավելին, ինչ որ ոնց որ մի բան պակաս է, ոնց որ ուզում ես ավելի բացվի, հնարավոր է իհարկե դա քեզ համար չի, դու կարդում ես երկայն մտություն ու դա ամբողջությամբ քեզ բավարարում է, բայց որպեսզի ընկներ տեղը իմ ներսում ես էլի բառեր էի ման գալիս ու ինձ շատ մեծ օգնություն եղավ, երբ որ կարդում էի համբերատարությունը, հեզ լինելը, լայնախոհ լինելը կամ մեծահոգի լինելը, կարծեմ շատ ուժեղ խոսք է սա, մեծահոգի լինելը։ Երկայն մտությունը երբեմն դիտարկվում է որպես մեծահոգություն, ու ես մտածում իրականում այստեղ խորություն կա, որը որ մեզ բոլորիս պետք է։ Ես այդպես եմ մտածում ճիշտ ասած, հավատալով, որ Տիրոջ օգնությամբ մենք անպայման կհասնենք դրան։ Գիտես, խոսում է համբերության մասին, խոսում է երկայն մտության մասին, ու կարևոր է, որ մենք տեսնենք իսկ Աստված ոնց է նայում դա, ու մենք երբ որ Աստված ոնց է նայում, երբ որ մենք տեսնում ենք Աստծո հայացքը, դրանից հետո մենք ոնց ենք վերաբերվում դրա հետ, որովհետև մենք կարող շատ սիրուն խոսել, բայց ցավոք մենք չենք կարողանում շատ անգամ, ոչ բոլորս բնականաբար, սիրուն ապրել։ Մեր կյանքում դա չի դրսևորվում, կամ դրսևորվում է որոշակիորեն, մասնակիորեն, որի համար իհարկե փառքն Աստծուն։ Ես հասկանում եմ, որ այո, մենք պետք է աճենք, մենք պետք է բարձրանանք, Տիրոջ օգնությամբ մենք պետք է հասնենք այն գագաթնակետին, այն կատարելության չափին, որը որ Տիրոջից կա մեր կյանքում,
Բայց ես հավատացած եմ միևնույն ժամանակ, որ մեր կյանքում լինում են պահեր, որ մենք շատ լավ սկսում ենք, գիտես։ Շատ քրիստոնեական կյանքեր ուսումնասիրելով կողքից, թույլտվությամբ, առանց թույլտվությամբ ուղղակի հեռվից նայելով, գիտես հետաքրքիր մի բան է նայելով իմ կյանքը, շատ անգամներ ես հայտնաբերում եմ, որ գիտես լավ սկսում ենք, շատերս ենք լավ սկսում, շատերս նույնպես ունենք լավ ընթացք, բայց ցավոք սրտի գիտես վերջում բոլորս չեն կարողանում հասնենք։ Ստացվում անես, որ որոշները ճանապարհից շեղում են, կանգնում են, ասում են, ինձ էս էլ բավական է, որոշներն ասում են, դե ես այդտեն չել մտածում ի սկզբանե, իսկ որոշները ուղղակի վառվում են, ցավում են։ Անկամ կան մարդիկ, ովքեր որ հետո Աստծուն հայոյում են, ասում են եկեղեցի գնալը պարտադիր չի, ու էլի մնացած բաները։ Ցավալի է, բայց դա այսօրվա մեր իրականության մեջ է մտնում նույնպես։ Ցավալի է, իրականում եմ ասում, ցավալի է։ Գիտես, շատ անգամ էդի կատարվում է մեր կյանքում, որովհետև մենք երևի թե շատ գովերքել ենք, շատ բարձրաձայնել ենք սիրո մասին, ուրախության մասին, ու էլի շատ բաների մասին, բայց գիտես, ոնց որ ինձ թվում է, որ երկայն մտության մասին կարծես մի քիչ ենք խոսում, կամ համբերության մասին քիչ ենք խոսում, փորձությունների, չարչարանքների մասին կարծես թե ընդհանրապես չենք խոսում, կարծես թե 21-րդ դարյա քրիստոնյաներին դա ընդհանրապես պետք չի։ Ну, չգիտեմ, նորից եմ ուզում ասեմ, կամ գոնե իմ լսած տեղերը, որ մարդկանց, որ ես լսում եմ, շատ իմ կողմից հարգված մարդկանց, իրանք իհարկե ամեն մեկը պետք է լուսաբանի այն ինչ որ ինքն է տեսնում, այն ինչ որ Աստված իրան է ասում։ Ու հնարավոր է Աստծո ողորմությունով ես այսօր ուզում եմ մի փոքրիկ լույս գցեմ այս մյուս կողմի վրա նույնպես, որովհետև ես չեմ հավատում, որ ավետարանն ավարտված է, որովհետև իդեպ ասեմ այն տեղերը, որ ես այսօր կարդում էի, որ Հակոբոսը զգուշացնում էր մարդկանց, այո, դա նորուղցյան ժամանակաշրջանն է, հետևաբար չի կարելի ասել դա հին ուխտի ժամանակներն էր, նորուղցյան ժամանակներն է, մենք գիտենք նորուղցյան ժամանակներում ինչպես են վարվել առաքյալների հետ, մենք գիտենք նրանցից մեծամասնությունը ինչպես են նահատակվել։ Մենք տեսնում ենք ինչերով են անցել, մենք Պողոս առաքյալը բոլորիս կողմից շատ սիրված, ինչ դժվարություններ, քանի անգամ ամահացել, հարություն առել ու մնացած բաները մենք տեսնում ենք, որ նոր կտակարանի մեջ այդ ամենը կա, որքան է մենք փորձենք գեղեցիկ կողմերը ներկայացնենք, թույլ տվեք ասեմ, գեղեցիկը մենք պետք է ներկայացնենք միանշանակ, որովհետև առանց դրա մենք կմտնենք մեկ ուրիշ փակուղի, բայց որպեսզի այն փակուղուց դուրս գանք, մեզ պետք չի ուրիշ փակուղու մեջ մտնենք, հասկանալի է, այո, մենք պետք է ամբողջ ավետարանի մասին խոսենք, ես հավատում եմ, իսկ ամբողջ ավետարանի հենց վերցնում ենք հոգու պտուղ հասկացողությունը, մենք չենք կարդում այն սեր ուրախության մասին, միայն խաղաղության մասին, մենք կարդում ենք նաև երկայն մտության մասին, որն է որ մեծահոգություն, համբերություն, իսկ մեր կյանքում շատ կամ էլ թե չէ գոնե շատերիս կյանքում մենք այդքան էլ չենք տեսնում այդ մի բանը։ Ես իմ կյանքում կարող եմ ասեմ, ամեն անգամ չի որ ես ուզում եմ որ այդ իմ կյանքում շատ ուժեղ ձևի երևում է, ճիշտ եմ ասում։ Ամեն անգամ չի, որովհետև շատ անգամներ գիտեք ինչա կատարվում, շատ անգամներ ես տեսնում եմ որ ես ուզում եմ, ես գնում եմ, բայց որոշակի ժամանակ անց դժվարությունն է գալիս։ Ու եթե ես իր այդ ճիշտ չվարվեմ այդ իմ դժվարության հետ, ես թույլ տվեք ձեզ ճշմարտությունն ասեմ, ես չեմ կարողանա հաղթանակեմ։ Եկեք հիշենք Աստվածաշնչյան հերոս Սավուղի, առաջին Իսրայելի թագավորը։ Ամեն, գիտեք, հրաշալի մեկը, իր մասին ինչքան գովեստի խոսքեր ասես չես լսում։ Մարդ, որ այնքան հեզեր, այնքան խոնար էր, այնքան ամաչկոտ էր, այնքան մեկն էր, որ բայց նույնպես Աստվածաշունչն ասում է մի գլուխ բարձր էր ամբողջ Իսրայելից։ Ու արիտես այս մարդուն Աստված կանչեց ու նշանակեց Իսրայելի վրա ծառայության մեջ, տվեց նրան թագավորություն։ Տեսնում ենք ինքը ինչպես հրաշալի պատերազմներ սկսեց, հաղթանակներ սկսեց, գիտես այնքան լավ էր սկսել։ Ցավոք սրտի հանկարծ մենք առաջին թագավորած գրքի մեջ է դա գրված, առաջին թագավորած 13-րդ գլուխ, այո, 13-րդ գլուխ 8-րդ խոսքից երբ որ սկսում ենք կարդալ, հանկարծ տեսնում ենք, որ համապատասխան ժամանակին Սամուելը մարգարեն, որ պիտի գար, չեկավ։ 7 օրն անցել էր, ժամանակը, նշանակված ժամանակն անցել էր։ Գիտես, երբեմն մեր կյանքում այս պահը նույնպես գալիս է, գիտես, մենք ոգևորված, ոգեշնչված, հալելույա ասելով, ծոմերը մեր պահել ենք, աղոթները մեր արել ենք, գործերը գործել ենք, զոհաբերություններն արել ենք, դասանորդները տվել ենք, ամեն ինչ կարծես ճիշտ է, բայց
բայց այն ինչ որ պետքա կատարվի չի կատարվում ու կողքից էլ անես վիճակները որ դու ստիպված ես ոչ թե դու ուզում ես ոչ թե դու ձգտում ես այլ դու ստիպված ես ինչ որ մի բան անես մի բան որը որ ճակատագրական է դառնում իրականում ճակատագրական է դառնում ու հետո տեսնում եք որ Սամուելն է գալիս Սամուելը գալիս է այն ժամանակ երբ որ Սավուղը արդեն զոհը մատուցած էր լինում բայց զոհը ինքը իրավունք չուներ մատուցելու դա Սամուելի գործն էր Աստծուց նշանակված Դրանից հետո մենք տեսնում ենք մի բան որ Սամուելը գալիս է ու հանդիմանում ասում է ինչու այդպես արեցիր Գիտես ասում է ինչու դու այդպես արեցիր ինչու դու չլսեցիր ինչի չհնազանդվեցիր ինչու բայց գիտես ինչ լավ էր սկսել Գիտես բոլորը նրա հետ չէին, բայց ինքը անում էր։ Կային մարդիկ անգամ որ ծաղրում էին, չէին էլ մտածում որ կիսի, որդի էսի Սավուղը պետք է, բայց գիտես այնքան լավ էր սկսել, այնքան խոստումնալից էր ամեն ինչ։ Ես չգիտեմ հիմա դու մասն ես մտածում։ Ես մտածում իմ մասին խոսելուց։ Կարծում լավ կանես որ դու էլ քո մասին նայես։ Ուսումնասիրես քո կյանքի որ բնագավառում ես դու այդպես լավ սկսել ու հանկարծ անհնազանդությունը տեղա գտել անհնազանդություն ոչ թե ուզես անհնազանդ լինես այլ իրավիճակներից ելներով իրադարձություններն այնպես են ծավալվել որ դու ամբողջակամը չիմանալով այն չունենալով այն ինչը որ քեզ պետք էր դու թույլ ես տվել սխալմող Աստվածաշունչն ասում է Սամուելն ասաց դու շատ վատ բան ես արել որ այդ թագավորին ես պահել Շատ վատ բան ես արել, որ դու այդ գառներին, այդ միշտ կենդանիներին պահել ես հողաբերության համար ասում դա պետք չէր ընդհանրապես։ Մենք տեսնում ենք, հասկանում ես այսպիսի բաներ, ու դրանից հետո մենք տեսնում ենք ելի մի բան, որը որ Աստվածաշունչը խոսում է, Սամուելն ասում է, եթե դու հնազանդվեիր քո Տիրոջ, այսինքն Աստծուն Իսրայելի, ու դու աներ այն ինչ որ ինքը քեզ ասել էր, հիմա դու կհաստատվեր Իսրայելի վրա որպես հավիտյան թագավոր։ Բայց հիմա ասում է, Աստված իր սրտին համաձայն մարդ կընտրի։ Մի բան, որը որ, չգիտեմ, դու ոնց կնայես, ինձ ցավացրեց դա։ Իհարկե, լավ լուրն ունենք, դրանց հետո գալիս է Դավիթ թագավորը, որի մենք բոլորը շատ սիրում ենք, ասում ենք ալելույա, բայց փաստ Սավուղը կարող է լիներ։ Նրան տրված էր հնարավորություն, ինքը չեղավ այդ դերում։ Գիտես, մենք շատ անգամ ուշադրություն չենք դարձնում հենց այդ իմաստի վրա, որ խոսում է համբերության կամ երկայն մտածել, մենք մի տեսակ շտապում ենք ամենտեղ։ Մենք մեր համար որոշումներ ենք կայացնում, այդ որոշումները փորձում ենք անել, ու երբ որ այդ որոշումները չեն լինում, մենք կարծես ընկճվում ենք, մենք հիասթափվում ենք, մենք փորձում ենք մեր իմացած կերպով անել, մենք նայում ենք, տեսնում ենք ուրիշները ոնց են ալ ինքնես փորձում ենք իրենց կրկնօրինակել Միշտեր հիմա քո Աստված այն Աստվածն է, որ քանի միլիարդ մարդ կա երկրի վրա, եթե բոլորը միաժամանակ աղոթ կանեն իրան, ինքը բոլորին է կարող է միաժամանակ լսի, ու բոլորին է կարող է միաժամանակ պատասխանի, ու հեչ պարտադիր չի, որ բոլորին նույն պատասխանը ինքը տա։ Ինքը գիտի մարդու կարողությունը, ամեն մեկին իր կարողության չափով է տալիս։ Ինքը գիտի մարդկանց խառնվածքները ու ամեն մեկին իր խառնվածքին համապատասխան իհարկե լուծում է տալիս դա մեր Աստվածն է դրա համար ես մտածում եմ մենք այստեղ մտածելու տեղ ունենք մենք շատ լուրջ մտածելու տեղ ունենք համբերություն գիտես երբ որ ատամը ցավում է դու գնում ես հերթագրվելու ու մոտ ատամնաբուժի մոտ թույլ տուր ուրիշ մի բան ասեմ Երբ որ տանդ ծորակից ջուրը կաթում է անընդմեջ, փակել ես ինքելի կաթում է, դու համապատասխան մասնագետին հրավիրում ես։ Գիտես հետաքրքիր մի բան է։ Չգիտես ինչի։ Երբ որ մենք կարդում ենք համբերության մասին կամ երկայնմտության մասին, կամ հոգու պտուղի այդ 9 հատվածները կարդում ենք, այդ 9 հատկանիշներն, այսպես ասեմ, կարդում ենք, այո, Չգիտես ինչի մեզ թվում է, թե մենք դա ունենք։ Մեզ թվում է, թե մենք այդ ամբողջն ունենք։ Գիտես, հնարավոր է մենք ունենք, այո։ Գիտես, միրգը միջև ամբողջական հասունանում է, ինքը սկզբից ծաղիկ է լինում, հետո փոքրիկ սես մի հատ բան է առաջանում, հետո ինքը ժողովրդի մեջ ասում են, չէ, ցոգոլ վիճակում է լինում, երբեմն ագա ցոգոլ որպես նույնպես օգտագործվում է։ Բայց համապատասխան մեր տարիքից Համապատասխան մեզ ստացված ժամանակահատվածից
Աստծո տրված խոսքից, այդ պատասխանատվությունից, որ մենք ունենք, գիտես, մեզանից սպասում է համապատասխան պտուղը, համապատասխան մոտեցումը, ու ցավոք սրտի մեզանից շատերը կարող են փոքրահոգի գտնվեն այդ ժամանակ, մեզանից շատերը կարող են հիասթափված գտնվեն այդ ժամանակ, մեզանից շատերը, ես չեմ ասում բոլորի մասին է խոսքը, գիտեք, հնարավոր է, որ լավ ենք սկսել, հնարավոր է, որ ալելույայով ենք գնացել, բայց գիտես, մարդիկ երբեմն խաբվում են, որովհետև իրանք իրանց մտքի մեջ, չգիտես որտեղից, ոչ թե Աստծոց, որովհետև այն ինչ որ Աստված ասում է, Աստված անում է, չգիտես որտեղից իրանք իրանց համար ինչ որ ժամանակ են որոշակիորեն որոշում, ու համաձայն այդ ժամանակի իրանք կողմնորոշում, որ այսին ժամանակում sense կա, իրանք իհարկե այդ մասին չեն ասում, իրանք կարծիքով դա իրենց ու Աստծո մեջ է դա որոշում լինում, կարծես թե շատ գաղտնի մի խորհուրդ է, որ ինքն ու Աստված գիտի, ինքն ասում է, հա, ես գիտեմ, Աստված մեծ է, ու քանի դեռ այդ օրը չի մոտեցել, ինքը վազում է, ինքը քրտնում է, ինքը ծափահարում է, ինքը ուրախանում է, ինքը օգնում է, ինքը իրանից ասեց, ինչ ասեց չի անում, ու սպասում է, բայց երբ որ ժամանակը գալիս է չի լինում։ Հիշում ես, Սավուղը համապատասխան 7 օրը սպասել էր։ Սավուղը համապատասխան 7 օրը սպասել էր։ Ես չեմ ուզում հիմա քար նետեմ Սամուելի վրա կամ որևէ մեկի վրա, որովհետև ես չգիտեմ, բայց գիտես բաներ կա, որ Աստված ուզում է, որ մենք տեսնենք մեզանից ինչեր է դուրս գալի, որովհետև հենց մի հատ մեզ հարցրում էր մասին, բնականաբար մենք ինչ կասենք, մենք կասենք մեր մոտ 9 պտուղներ, պտղի 9 կերպերն էլ մեր կյանքում բոլոր հատկանիշները, հատկությունները, բոլորը մեր կյանքում հրաշալի ֆոնի վրա է։ Մենք շատ բարձր, շատ հաճելի, հալելույա, փառք Աստծո, մանավանդ մարդկանց ներկայությամբ, իսկ երբ որ մենակ ենք մնում, մտածելու տեղ է տալիս։ Արդյոք մենք հայելու մեջ մեզ ենք տեսնում, չէ՞ որ Աստծո խոսքը ինքը հայելին է։ Արդյոք մենք Աստծո խոսքի մեջ նայելուց մեզ ենք տեսնում, թե այն հայ մուլտֆիլմի պես որ ասում է, ողորմած հերս է։ Այն մեկն ասում է, ջադու պարավա։ Մեկն ուրիշն ասում է, ագահի մեկն է։ Իմ աչքս գահի վրա է, աչքը իմ գահի վրա է առել։ Լսեք, ամեն մարդ ինչ որ բաներ էր տեսնում այնտեղ։ Ինձ թվում է շատ անգամ մենք ենք այդ վիճակի մեջ, Աստծո խոսքը ինքը հայելու պես մեր առաջ դրված է։ Մենք բոլորին տեսնում ենք, բայց չգիտես ինչու մեզ չենք տեսնում։ Լսեք, երբ որ քո ծորակից կաթում է ջուրը, հիշենք դառնանք այդտեղ։ Դու քո ծորակի համար մասնագետ ես կանչում։ Երբ որ ատամը ցավում է, դու համապատասխան տեղ ես հերթագրում, դու ուղակի չես գնում պոլիկլինիկա կամ հիվանդանոց ինչ-որ մի տեղ, չէ, դու համապատասխան մասնագետի մոտ ես գնում։ Իհարկե Մենք շատ խոսքեր ենք լսել, որ մենք հանգստի մեջ ենք, մենք ուրախություն, մենք սիրում ենք, տառապանքն անցավ, չարչարանքն անցավ, դժվարությունները, նեղություններն անցել են, հալելույա, իհարկե անցել են, դրա համար էլ մենք չգիտենք նեղությունը, տառապանքը, չարչարանքը, Աստվածաշունչն ասում է վերջին ժամանակներում չար ժամանակներ է լինում, թանկագիններ, ախր մենք այսօր հետիոտնի հետ ենք քայլում ու դժվարանում ենք, հոգնում ենք, բայց չէ որ վաղը ձիավորներն են գալու, ո՞նց ենք անելու։ Ո՞նց են անելու այն մարդիկ, ովքեր քեզ ու ինձ համոզում են, որ միայն աջ կողմի վրա զարգացում ունեցիր, ձախի մասին մի մտածիր կամ հակառակը։ Միայն ձախի վրա զարգացում ունեցիր, աջի մասին ընդհանրապես նրա Աստված կհոգա։ Գիտես, Աստված որ չհոգար մեզանից ոչ մեկ միանշանակ չէր մնա կենթանի։ Բայց ուզում եմ մտածելու տեղիք տամ, սիրելիներ, եկեք մտածենք, մենք Աստված կհոգա բառի տակ ինչ ենք տեսնում, որովհետև եթե Աստված կհոգա բառի տակ տեսնում ենք այն, որ մարդը պիտի հիասթափվի, մարդը պիտի հրաժարվի, մարդը անգամ կարող է ըմբոստ մեկը դուրս գա Աստծուն հայոյի, ես չէի ուզենա, որ սա լիներ։ Ու սա ամեն անգամ կամ որոշակի անգամներ լինում է պատճառը մեկն է, որովհետև մենք չենք ամբողջը տվել, մենք գեղեցիկն ենք տվել, մենք լավն ենք տվել, մենք ականջին հաճելին տվել ենք, որի համար փառք Աստծո, դա պետք է, այո, դա պետք է մարդուն վերցնելու համար, մարդուն մոտենալու համար, դա պետք է տալ, որ մարդն իմանա ինչ հրաշալի բան է իրան սպասվում, բայց չզգուշացնելու են մյուս բաների մասին, ես կարծում եմ, մենք բարոյապես իրավունք չունենք։ Մենք բարոյապես իրավունք չունենք։ Ու սա կարևոր հարց է, ես մտածում եմ, իրականում եմ մտածում, որ սա շատ կարևոր հարց է։ Ուրեմն, Սավուղը 7 օր սպասեց, գիտես, ու ոչ մի բան։ Բայց դրանից հետո մենք տեսնում ենք ուրիշ բան, որ կատարվեց, որը որ շատ վատ էր։
Շատ լուրջ անդրադարձ ունեցավ դա։ Մենք պետք է սովորենք համբերության մասին, ես կարծում եմ։ Մենք պետք է աշխատենք երկայնմտության վրա, մեր մեջ զարգացնենք սա։ Մենք պետք է հրավիրենք Աստծո Սուրբ Հոգուն, որպեսզի Աստծո Սուրբ Հոգին մեզ բացի։ Գիտեք, մենք Աստվածաշնչի մեջ կարդացել ենք, չէ, Հոբի մասին։ Ասում ենք երանի ենք տալիս Հոբին, չէ։ Ես այդ տեղը գտնեմ Հակոբ 5-րդ գլուխ, այո, 11-րդ խոսք։ Ասում է, ահա մենք երանի ենք տալիս Հոբի համբերությանը, լսել եք, եւ Տիրոջը նրա համար արած վախճանը տեսել եք, թե որքան բազմագութ ու ողորմած է Տերը։ Թանկագիններ, մենք երանի ենք տալիս։ Երանի է, որ ասում է, ջան, չուտես, չխմես, նստես նայես։ Երանի ենք տալիս։ Գիտես, շատ անգամ մենք ինչ ենք երանի իրանց տալիս, որովհետև այդ մարդը մինչև վերջ հավատարիմ մնաց։ Ցավոք սրտի այսօր շատ մարդիկ չեն կարող մինչև վերջ։ Մարդիկ սկսում են, բայց չեն կարողանում մինչև վերջ հավատարիմ մնալ։ Որովհետև դժվարության վրա է գալիս։ Ժողովրդական խոսք է, չէ, կարկուտը ծեծած տեղը ծեծում է։ Այո, ծեծում է։ Բա մենք մեզ չէին զգուշացրել, կներես թանկագինս, ամեն ինչ չի զգուշացվում, ռազմաճակատում տարբեր բաներ են լինում, իրականում այդպես լինում է։ Բայց խնդրում եմ, մի մտածիր, թե դու պետք է ռազմաճակատ գնաս, այսպես չգիտեմ, ինչ-որ արևանոցով եւ այլ անձրևանոցով կամ մի հատ թիթեռ հավաքելու գործիքներով, չէ, մենք այս երկրի վրա ենք։ Մենք այս երկրի վրա ենք, որտեղ չարը աշխատանք ունի դեռ անելու։ Մենք այս երկրի վրա ենք, որտեղ որ իր նպատակը միշտ մեկն է եղել՝ գողանալ, փչացնել, կորցնելը։ Մենք պիտի հասկանանք էսի։ Մենք պիտի տեսնենք, այո, շատերն են կանչված, բայց բոլորը չէին ընտրված։ Մենք պիտի տեսնենք, որ մարդիկ իրանց պատճառով իրանք արեցին, փորձություններին չդիմացան, թուլացան, հանձնվեցին, սայթակեցին, իհարկե կա լավ մի բան, մարդիկ դրանից հետո կան մարդիկ, ովքեր ապաշխարեցին ու Տերը հրաշալի կերպով վերականգնեց այդ մարդկան։ Մենք սա էլ տեսանք, մենք տեսնում ենք, որ այսպիսի բաներ էլ է լինում, բայց միևնույն ժամանակ մենք տեսնում ենք կարծրացած սրտեր, որովհետև մարդկանց դա հարմար է եղել, ընդունել են ու մնացել են դրա վրա։ Մեզ պետք է երկայնմտություն սիրելիս, մեզ պետք է սովորենք համբերության։ Աստվածաշունչը մեզ գիտեք ինչ ասում է, ուժով չի, ու զորությունով չի, բայց իմ հոգով ասում է Տերը։ Դա Զաքարիայի գրքի մեջ ասում։ Թույլ տուր ես քեզ մի բան ասեմ։ Գիտես, հրաշալի խոսքեր, որ մենք շատ օգտագործում ենք, շատ կիրառական է այսօրվա դրությամբ։ Ու գիտես, մարդը միանգամից մտածում է, դե որ Աստծո հոգով է, ուրեմն ինձ բան պետք չի անել։ Ես կպարկեմ թղթին ու ինձ անգործության կմատնեմ, մեկ Աստծո հոգին պիտի անի։ Ես չեմ կարծում, որ դրա մասին դա գրված է։ Եվ հակառակը, մենք տեսնում ենք մարդկանց, որ ասում են Աստծո հոգով պետք է անի, բայց իրանք Աստծո հոգուն ընդհանրապես տեղ չեն տալիս։ Էս են անում, ոնց որ մի բան իրանց վրա դրված է, որ իրանք պետք է անեն, կարծում ես այդ մարդիկ ուզում են իրանց արածով Աստծուն շահեն կամ վաստակեն, կամ ինչ-որ ձեռք բերեն։ Գիտես, կարծում երկուսն են սխալ է։ Մենք պիտի աշխատենք սիրելիներ մեր վրա։ Մենք պիտի աշխատենք, մենք պետք է Աստծո հոգուն խնդրենք, որ մեզանում ձևավորի այդ համը, այդ հոտը, այդ մեծահոգությունը, որ մենք չլինի, որ հենց կտրվի, հենց որ մի բան թուլանա, միանգամից մտածենք, հա, որը տենց է, ուրեմն սիրելիս խնդրում եմ քեզ։ Ինքան հրաշալի կյանք ենք ապրում մենք այս երկրի վրա։ Մենք ինքան լավ Աստված ունենք։ Ու այդ Աստված մեզ հետ խոսում։ Լսիր, Հոբի վիճակը այնքան ծանր է, ինքը իր բերանը չբացեց ու չհայոյեց։ Մտածիր այդ մասին, խնդրում եմ։ Դրա համար ասում եմ երանելի է։ Հնարավոր է դու ինքդ հիշես քո ընկերներից, բարեկամներից, մարդկանց, որ դուք դասից փախնում եք, գնում եք, չգիտեմ ինչեր եք անում, իսկ այդ մարդը նստած գրում էր, ջնջում էր, աշխատում էր։ Ու գիտես, ասում եմ, այս մարդն էս ինչ անում, ախր ինքը կյանքից հետ է մնացել, բան, բայց ինքը կյանքից հետ չէր մնացել, ինքը ուղղակի գիտեր իր որ ժամանակին ինչ պիտի աներ։ Ու գիտես, այսօրվա դրությամբ հնարավոր է ինքը շատ լավ աշխատանքի է։ Ու մարդիկ, ովքեր որ նայում են, ասում են, բայց մալացեց իրան, գիտես, ինչ լավ արեց ինքը։ Խելացել ինքը, երիտասարդ մանուկ ասակից էլ այդպիսին էր։ Ինչի, որովհետև ինքը իր ժամանակը գիտեր։ Ինքը հասկանում էր ինչ պետք է ինքը անի։ Ցավոք սրտի մեզանից շատերը չեն վերցնում այն ինչ որ պետք է անենք այսօրվա դրությամբ։ Անում ենք այն ինչ որ պիտի չանենք։ Ու շատ անգամ էլ գիտես, չենք անում այն, ինչ որ մեզանից սպասվում է, որ մենք պիտի անենք։ Աստվածաշունչն ասում է բարին իմանալը ու չանելը մեղք է թանկագինս։
Մենք այսօր Հակոբոսի գրքի մեջով ուղղակի անցանք, եթե նկատեցի, ամեն դեպքում ես հավատացած եմ իրականում, շատ լուրջ հավատամք ունեմ, որ Աստված կենթանի ու հզոր ձևով բաներ է ուզում արածել։ Եկեք էլի մի պատմություն նայենք Աստվածաշնչյան։ Աստված Մովսեսի միջոցով Եգիպտոսից հանեց ժողովրդին դուրս։ Տարբեր մարդիկ տարբեր թվեր են ասում, ոմանք ասում են 40 օր, ոմանք ասում են 2 ամիս, ամեն մեկը ինչ-որ որոշակի ժամանակահատված են ասում, որ այդ ժամանակահատվածում հնարավոր է Եգիպտոսից հասնել խոստնքի երկիր։ Ինչ ես կարծում, այդ մարդիկ ինչ էին անում այնտեղ։ Այդ մարդիկ կարանտինում են այսօրվա բառերով։ Ինքնամեկուսացման մեջ է։ Ու գիտես հետաքրքիր է որ նա բոլոր ժողովրդից առանձնացած էին նրանք։ Ու երևի թե իրանք գոտեպնդել էին իրենց կամ իրանք իրանց ներշնչել էին, որ այսքան ժամանակից կհասնենք, հալելույա կաթունեղեր բխող երկիր կմտնենք։ Բայց Աստված ուրիշ ճանապարհ ուներ նրանց համար։ Լսեք, մեզանից ոչ մեկ Աստծուն ոչինչ չի տվել ու չի կարա պահանջի։ Աստված ինքը անում է ունեց, ոնց որ ուզում է, ամեն մեկի սեր։ Ու մեզանից որևէ մեկը չի կարա որևէ բողոք ներկայացնի առ Աստված, որովհետև բազմողորմ Աստված ունենք մենք։ Որովհետև Աստված իրոք սիրեց ու իր միածնին տվեց, ու եթե մենք հիմա շնչում ենք, մենք պիտի շնորհակալություն ու փառք իրան բարձրացնենք։ Բայց ցավոք սրտի, երբ որ կարանտինը երկարեց, այն մարդիկ, ովքեր որ փառաբանում են Աստծուն, այն մարդիկ, ովքեր որ Կարմիր ծովն անցնելուց հետո պարում են, խառավոտ են, բռնել պարում են, երգում են Մարիամի հետ միասին թմբուկներով, այդ մարդիկ սկսեցին բողոքներ բարձրացնել։ Այդ մարդկանց սկսեցին օծերը խայթել։ Այդ մարդկանց մեջ կային մարդիկ, ովքեր ամբողջացան, երկիրը բացվեց, ու այդ մարդկանց կուլ տրվեց։ Փակվեց գետինը իրանց վրա նույնպես։ Ու շատ բաներ մենք կարող ենք տեսնել, գիտես, կարանտինը երկարեցվեց։ Հետաքրքիր է։ Իսկ եթե մեր մոտ է կարանտինը երկարում ինչ են անում։ Ես հիշում եմ, որ մեր մոտ կարանտին ասածը սկսվեց, մտածում ենք 1 շաբաթ, 2 շաբաթ, 14 օր, օքեյ։ Դրամադրվեցինք բոլորս, շատ օպտիմիստական, այսպես, ասենց կարծես հավատքից էր, կարծես բոլորը հավատում ենք, հալելույա, լավ կլինի։ Գիտես, 2 շաբաթ անցավ, որոշ մարդկանց մոտ հետո մի քիչ էլ գնացինք, մտածում ենք լավ էսա, միջև ամսվա վերջ։ Հետո տեսանք, չէ, էլի որոշ մի բան կատարվեց այնտեղ։ Հետո մտածում ենք, մայիսի 11-ից 12-ից հետո թույլ տվեք ասեմ, էլի դե շեղավ, հիմա երկարաձգել են մինչև մայիսի վերջը։ Գիտես, մարդը հիասթափվում է, մարդը կոտրվում է, մարդու այն կարծեցյալ հավատքը փշրվում է, թույլ տուր ասեմ, Աստծո հավատքը ինքը չի փշրվում։ Թույլ տուր ասեմ, Աստծո սերը ինքը չի ավարտվում։ Թույլ տուր ասեմ, Աստծո ուրախությունը ինքը չի ավարտվում։ Երկայն մտությունը, մեծահոգությունը, այդ համբերությունը չի ավարտվում, սիրելիս, դու ինձ հետ ես հույս ունեմ։ Չի ավարտվում, եթե դա Աստծով է դրված, եթե մենք աղոթում ենք, որ Աստծո Սուրբ Հոգին ձևավորի ու մենք մեր կողմի, մեր բաժինն անում ենք, իրավիճակների մեջ նայում ենք Աստվածաշնչյան հերոսներին, նայում ենք Աստծո խոսքին, ինչպես Աստված ասեց, ոնց է կատարվում, որ բանից հետո։ Բայց ցավոք սրտի, իրականում եմ ասում, ցավոք սրտի, ես չեմ տեսնում այդ նույն բանը շատ մարդկանց մոտ կամ էլ թե որոշ մարդկանց մոտ, ում համար ցավ ունենք, ում համար աղոթում ենք։ Իրոք անկեղծ աղոթում ենք, որովհետև հավատում ենք, որ այդպես պետքա չլինի։ Երևի թե մարդիկ մտածում են այսպես, կամ էլ կան մարդիկ, որ մտածում են դե մենք Հիսուսի անունը կանչել ենք, հալելույա։ Բայց գիտես, Եբրայեցիների գիրքը մի հատ օրինակ խոսք ասում, ասում է խոստմունքներ ստանալու համար մեզ համբերություն է պետք։ Խոստմունքներ ստանալու համար մեզ համբերություն է պետք, սիրելիներ։ Մեզ մտածելու տեղ է տալիս սա։
Ինչ ես անում, որ քո համբերությունը զարգանա։ Ինչ ես անում, որպեսզի երկայն մտությունդ ավելանա, որպեսզի նա չլինի մի անգամից մի բան լինի ու սենց կապեն ու դու սենց պորտկա սենց գնաս, գաս, գոռաս, հետո իհարկե ապաշխարես նույնպես, փառքաստու, որ կա այդ ապաշխարությունը։ Բայց ինչ ենք անում, որպեսզի դա չլինի։ Թույլ տուր ասեմ, հենց ես ու դու սկսում ենք մտածել այդ բաների մասին, հարցակումները, փորձությունները գալիս է դրա վերաբերյալ։ Ոստեղը որ մենք պետք է կարողանանք ճիշտ վարվել։ Մենք ասում ենք Երանի հոբին, ասում ենք Երանի այն երիտասարդին, Երանի այն աղջկան, տես ինքը համբերեց, Աստվածաշուչն էլ ասում, չէ, որ համբերի կթակավորի։ Ո՞վ է ձեռքդ բռնել, որ չհամբերես։ Ո՞վ է ձեռքդ բռնել, որ չհամբերես, երկայնամիտ չլինես։ Ինչի միանգամից որոշում ենք կայացնում, ինչի։ Երևի թե պատճառներից մեկն է, որ մենք մեզ ժամանակ ենք տվել։ Իսկ կարող ենք մենք սենց մտածել, ապրենք թե մեռնենք, այս նպատակի համար ենք ապրելու։ Տերը շուտ եկավ փառք Աստծո, Տերը շուտ չեկավ, մեկը ես այդ դրանից չեմ հրաժարվելու։ Կարանք մենք սենց որոշում կայացնենք։ Կարանք նվիրվենք ոչ թե ժամանակի մեջ, այլ ընդհանրապես նվիրվենք Աստծուն։ Կարանք մեր անձը որպես ողջակեզ զոհասեղանի վրա դնենք։ Եթե Տերը կիջացնի, կիջացնի, եթե Տերը չի իջացնի, ուրեմն թող իր կրակը իջնի մեր վրա։ Սուրբ Հոգու կրակը նկատի ունի։ Արդյոք մենք ունենք այս ձևի վստահություն առ Աստված։ Հավատացնում, եթե մենք այս որոշումը կայացնենք, թույլ տվեք ես ձեզ մի բան ասեմ։ Եթե մենք այս որոշումը կայացնենք, շատ մարդիկ, ովքեր որ ընկնում են ինչ-ինչ պատճառներով, այդ մարդիկ էլ չեն ընկնի, որովհետև իրանք իրանց չեն համոզել, իրանք իրանց մտքի սենյակներից մեկի մեջ չեն ասել մինչև ապրիլի 15-ը, հետո մինչև մայիսի 11-ը, իրանք իրանց չեն ասել, իրանք ասեն Տեր, ես դրել կգնանք, հենց փողի ձայնը լսենք, կթեքվենք, քանի քո սյունը շարժվում է, մենք գնում ենք, քանի քո կրակի սյունը շարժվում է, մենք շարժվում ենք քո հետևից։ Գիտես, երբ որ մարդը այսպես որոշումը ունենում, այստեղ ուրիշ մի բան է կատարվում, ու այս ընթացքում Աստծո Սուրբ Ոգին աշխատում է, որովհետև մենք մեզ ալարկոտության չենք մատնել ու չենք էլ մատնելու։ Ես հավատացած եմ, որ Աստված ուզում է, որովհետև լսիր, մենք այսօր հետիոտնի հետ ենք, ոտքով քայլողների հետ ենք այսօր։ Ու եթե մենք այսօր դժվարանում ենք, ասում ենք, օ, շնչառությունս չի երիքում, օ, ուժս չի երիքում, օ, երիտասարդ, լսեք, վաղը ձիավորներն է, հեծյալներն են գալու։ Ես չեմ եկել, այստեղ որևէ մեկին վախեցնեմ։ Ես եկել եմ ուղղակի, որ քեզ ասեմ, թանկագին, դու վստահ ես, որ դու քո կյանքը նվիրել ես Հիսուսին։ Արդյոք դու քո կյանքը նվիրել ես Հիսուսին։ Արդյոք դու վստահում ես Հիսուսին, որ այն ինչ որ կատարվում է քո կյանքի մեջ, Տերը տեղյակ է։ Արդյոք դու վստահում ես։ Մտածիր այդ մասին։ Մտածիր, խնդրում եմ, հնարավոր է դու լսել ես աչակողմյան քարոզները, որի համար փառք Աստծո, այդ քարոզները մեզ այ սենց պետք էին։ Բայց խնդրում եմ, մեկ էլ այս ձախակողմյան քարոզներից լսիր։ Որովհետև մենք պետք է Աստծո բալանսը ունենանք։ Աստված մեզ այսօր բալանսի մեջ պիտի պահի, որպեսզի չլինի, որ մենք այսպես ելնենք կամ անենց ելնենք, որ չլինի մենք այս կողմի վրա լինենք, մենք այն մյուս կողմի վրա լինենք։ Դու այստեղ ես հավատում։ Եվս մեկ տեղ եմ ուզում խոսենք իրար հետ։ Մտածում եմ քեզ պետք կլինի իհարկե։ Երկրորդ Պետրոս 3-րդ գլուխ 15-րդ խոսք 15-ից 18 խոսքերը Եվ մեր Տիրոջ երկայն մտությունը փրկություն համարեցեք ինչպես մեր սիրելի եղբայր Պողոսն էլ Աստվածանից իրան տրված իմաստության պես գրեց ձեզ ինչպես ամեն թղթերում էլ խոսում է այս բաների համար որոնցում մի քանի դժվար իմաց բաներ կան որ անուսումները եւ անհաստատները նրանց ծռում են ինչպես մյուս գրքերն էլ իրանց անձերի կորստյան համար մի պահ ուզում եմ կանգնենք այստեղ անուսումները ովքեր են այս մարդիկ անհաստատները ովքեր են այս մարդիկ հիշում մեր եղբայրներից մեկը որ պատմում էր այդ օրինակը որ ասում է գնացի ես ինչ հարանվանություն
Ասացի խնդրեմ ինձ գույսերի մասին պատմեք, ովքեր են 5 խելացիները, իմաստունը եւ 5 հիմարները։ Ասում ամեն մի հարավանություն, որտեղ որ ես գտնում եմ, իրանք նենց էին ներկայացնել, որ այդ 5 իմաստունները հենց իրենք են։ Բնականաբար այն միս հարավանությունները, ովքեր որ կային, միս ոչ խելացիներն էին։ Գիտես, էլի նման է այդ նույն հայելու։ Էլի նման է ով իրա վրա վերմակա քաշում, միաժամանակ թողելով այն միսին։ Ես գիտես շատ հեշտ հիմա կսկսեի քարոզել, այն մարդիկ, որ շնորհք են քարոզում, միայն շնորհք, լսեք լավ են անում։ Բա պիտի քարոզվի շնորհքի մասին։ Պիտի քարոզվի շնորհքի մասին, որ մենք օրենքից դուրս գանք, որ մենք օրենքի տակ չճզմվենք, որովհետև մենք ունենք մարդիկ, ովքեր որ օրենք մտածում են, թե պիտի աշխատեն, ձեռք բերեն, պիտի աշխատեն, որպեսզի ունենան էդի, պիտի աշխատեն, եթե Տերը կամենա, մոտավորապես հասկացողության։ Եվ իհարկե մենք ունենք միշտ տարբերակը, օրենք, սիրելիներ, ովքեր են անուսումները, եթե միայն մենք կարողանանք այդ հայլին մեր առաջ պահենք, ոչ թե կողքի հարավանության վրա։ Լսում ես մկրտականներին, լսում ես հոգեգալստականներին, լսում ես ուղղափառներին կամ կաթոլիկներին, լսում ես առաքելականներին, եթե կարելի այսպես ասենք, հա, ինչ հետաքրքիր է, չէ։ Ամեն մեկն իր մոտեցումն ունի, ու ամեն մեկը այնքան ուղղակիորեն քեզ կապացուցի, որ անուսումը դու ես։ Հետաքրքիր է, հեչ չի տեսնում իր մեջ որևէ բան։ Գիտես մենք ինչի ենք այսօր այս վիճակում, որտեղ ամեն մեկս ուրիշի մասին խոսում ենք, բայց ոչ ինքներս մեր։ Եթե միայն թույլ տանք այդ հայլին մեր վրա ընկներ, եթե միայն մենք փորձենք, մենք փոխվենք, եթե միայն մենք հասկանանք, որ այդ համբերությունը դա հին ուղղության չի, երկային մտությունը անհրաժեշտություն է այսօրվա համար, որովհետև դա մեզ օգնում է, եթե միայն մենք դա հասկանանք։ Գիտեք, մենք մտանք, դա ես մնացածն կարդամ նոր 16-րդ խոսքը կարդացի միջև 17 եւ 18-ն եմ կարդալու։ Ուրեմն դուք սիրելիներ, առաջուց իմանալով զգուշ կացեք, որ միգուցե անօրենների մոլորությունով հափշտակվելով ընկնեք ձեր հաստատությունիցը կամ համոզմունքիցը եւ աճեք մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի շնորհքովը եւ գիտությունովը նրան լինի փառք հիմա եւ մինչեւ հավիտյանս հավիտենական օրը ամեն փառք ամենակարող Աստծուն շնորհքի մեջ աճելա պետք սիրելիներ բարձրանալա պետք մենք պիտի հասկանանք որ մեզ բարձրանալա պետք այս ամեն ինչի մեջ գիտես այն խոսքերը որ ես այսօր վերցել եմ ուսումնասիրելու համար բարձրաձայնելու համար կարծես այդքան մոդայիկ չէ որովհետև ավելի վառվռուն գույներ էր պետք երևի թե բայց խոսում է համբերություն խոսում է հոբի երանելիության մասին խոսում է սավուղի մասին որ այդքան էլ չի խոսում է այն մյուս բաների մասին հա ասած կարանք մենք օրինակներ բերենք բայց թույլ տուր ասեմ այն վարակը որ այսօր կա այն հարցակումը որ այսօր կա մարդկանց վրա ինքը հարցակվել է երբեմնի պետություններ համարվող մեծերը ովքեր որ ասում են մենք օրինակի համար հա մենք նախկին ԽՍՀՄ-ի բնակիչներս մտածում ենք մենք Ամերիկայից ուժեղ ենք Ամերիկայի բնակիչները մտածում են իրանք ԽՍՀՄ-ից ուժեղ են ու մոտավորապես այս մրցասպարեզը որ կա իրանց մեջ ես հիմա ոնց նայեմ թե այդ Ամերիկայի թե այդ ԽՍՀՄ-ի նախկին բնակիչներին մի հատ փոքր բացիր նստացել է բոլորին տներում իրենց լսեք կարող ենք պիտի սթափվենք մի հատ կարող է պիտի մտածենք ինչ անենք Տեր ոնց անենք ամենակարող Աստված ոնց անենք ախր մենք գիտենք մենք էսենք բայց բարձվում է ու հիմա մենք ամեն մեկս սկսել ենք արդեն դառնալ ինչ է նոր բառը անունը չեմ հիշում մասնագետ այդ կողմի վրայով ինչեր է դու հասկանում վիրուսոլոգ բայց գիտես եթե մենք այսօր ուզում ենք վիրուսոլոգ դառնանք, ասեմ, չենք հասցնի դառնալ։ Բայց մի բան հաստատ կարող ենք հասցնել։ Գիտես էդի որն է։ Բոլորը նույն բանն են փաստում, ասում են պետքա իմունային համակարգը մարդու ուժեղ լինի։
ու ինքը կհաղթի։ Դրա համար մենք օրինակի համար մեր եկեղեցու մարզանք դրեցինք առավոտը։ Գիտեք, սկզբից այնքան շատ մարդիկ են ուզում մարզանքի մասնակցել։ Որովհետև մենք ասենք, որ քիչ բան է օգտակար, բայց օգտակար է դա իմունային համակարգի համար։ Նույնպես պետք է ճիշտ սնվելը, ճիշտ հանգիստը եւ այլն, ու պլյուս մարզանքը։ Թույլ տվեք ասեմ, ժամանակ առ ժամանակ մարդիկ սկսեցին նվազել։ Ամեն մեկը մի հատ հետաքրքիր պատճառաբանություն կարողացավ բերել, ես չեմ ասում աշխատանքը, ուրիշ պատճառաբանություններ։ Գտանք, թե ինչի մարզանք մենք չենք կարող անել։ Այո, ես համաձայն եմ, որ դա ինչ-որտեղ ճիշտ է։ Բայց դու ուրիշ մի բան էլ ասեմ հիմա ես քեզ։ Իմունային համակարգը, որպեսզի լավ լինի մարդուն պետք է ոչ թե միայն ոնց ասեմ, այդ բառը ավելի ճիշտ լինի։ Մարդուն պետք է ոչ թե միայն ֆիզիկական մարզանք, ոչ թե միայն լավ սնունդ, այլ մարդուն պետք է շատ ավելի շատ բաներ։ Օրինակի համար ես մտածում եմ մեր իմունային համակարգի վերականգնման համար մեզ բոլորիս պետք է վերցնենք օրինակի համար օրվա մեջ 15 րոպե։ Սկսենք գոհություն ու շնորհակալություն, ուրախության բարձրացնել դեպի Աստված։ Ինչի համար։ Այն բանի համար, որ այսօր ունենք, այն բանի համար, որ Աստծուն ենք պատկանում, այն բանի համար, որ ապրում ենք, այն բանի համար, որ եթե մեր կյանքը այս երկրի ավարտվի, մենք վստահ ենք, որ մենք իր մոտ ենք գնալու, այն բանի համար, որ ձեռքբերումներ ունենք, այն բանի համար, որ կտուր ունենք մեր գլխի վերևը, այն բանի համար, որ մեզ սիրող, մեզ գնահատող մարդիկ ունենք, այն բանի համար, որ դուք կաք, որ դուք լսում եք, այն բանի համար, որ դուք եք ինձ տվել կամ ես եմ քեզ տալիս այսօր։ Ես հավատում եմ եւս 15 րոպե կարելի է տալ անպայման երկրպագությանը, սիրուն, խոստովանությանը, դեպի Աստված, ով է ինքը քեզ համար։ Քաղցր խոսքեր շռայլես ուղակի իր համար։ Քաղցր խոսքերով բերես ուղակի էդի բերես, որովհետև մենք էլի եմ ասում, մենք մեր իմունային համակարգի մասին չենք մտածում, ես մտածում, իսկ հոգևոր մարդուն պետք է այդ մասին մտածելը։ Մեր հոգևոր ներսի մարդուն սա անհրաժեշտ է։ Ես հավատում եմ, որ մենք սա պիտի անենք։ Գիտես, երբ որ մենք խոսում ենք իմունային համակարգի մասին, մեր օրգանիզմի մասին, ասեմ ձեզ, մենք վերականգնվում է մեր կյանքում շատ վիտամիններ են տալիս այս ամենը։ Երբ որ մենք գաղատացիների գիրքը կարդում ենք, մենք տեսնում ենք սեր, ուրախություն, խաղաղություն։ Մենք միայն չենք կարդում հավատարմության մասին։ Մենք միայն չենք կարդում զսպվածության մասին։ Մենք միայն չենք կարդում երկայնմտության մասին, բայց մենք կարդում ենք բոլոր այդ իննի մասին։ Ու թույլ տուր ասեմ, եթե մեր անձը սկսի փառաբանել ու երկրպագել Աստծուն, եթե մեր անձը սովորեցնենք Աստծուն գոհություն ու շնորհակալություն մատուցել, եթե մենք մեր անձը սովորացնենք, որ մեր փրկության համար ուրախանալ առ Աստված, եթե մենք մեր անձը դաստիարակենք, մենք մեր անձը մարզենք սրա մեջ, թույլ տվեք ասեմ, այնքան վիտամիններ կգան մեր կյանքի մեջ, մեր ծանոթ ու անծանոթ վիտամինները կլցվեն մեր օրգանիզմի մեջ, որ շատ հավանական է, որ վիրուսը գա ու անցնի քո մոտով, վիրուսը քեզ չկպնի։ Շատ հավանական է, որովհետև քո իմունային համակարգը ինքը հաստատված է արդեն, շատ լուրջ կերպով։ Ես ուզում էլի մի տեղ կարդամ Կողոսացիների գրքի մեջից, երևի թե վերջին տեղը կկարդամ այսօր։ Կողոսացիներ 3:17, կարծում շատ լավ խոսք է, ինչպես եւ ամեն մի խոսք։ Կարդում եմ. Եվ ամեն ինչ էլ որ անեք, խոսքով կամ գործով, ամենը Տեր Հիսուսի անունով արեք, գոհություն տալով Աստծուն եւ Հորը, նրա ձեռովը, գոհություն տալով։ Ինչ ուժեղ խոսք է։ Գիտես, էլի անդրադառնամ այսօրվա թեմային ու բերեմ սանով ավարտին։ Այն ժամանակ, որ մենք լավ սկսեցինք, ցավոք սրտի մենք լավ չշարունակեցինք։ Այն ժամանակ, որ մենք պետք էր գոհություն բարձրացնենք դեպի Աստված, հնարավոր է շատերս տրտունջ բարձրացեցինք։ Հնարավոր է շատերս անորոշություն բարձրացեցինք դեպի Աստված։ Ու գիտես, երբ որ դու բարձրացնում ես մի բան վեր, այդ մի բանը քո վրա գալիս է սովորաբար, որովհետև ինչ որ Աստծուն Աստված չի վերցնում այդ ամեն ինչը։ Ու ինձ ու քեզ շատ պետք է, որ մենք
Սովորենք ինչ էլ որ անում ենք, գոհությունով ու շնորհակալությունով անենք, ուրախությունով ու ցնծությունով անենք, որովհետև ոչ մի վատ բան երկինք չի գնալու, հասկանում ես, դու հավատում ես, որ Տերը քեզ կանչել է, ամեն, դու հավատում ես, որ Տերը քեզ օգնել է, ամեն, դու հավատում ես, որ Տերը քո հետ այն դժվարության, այն նեղության, այն տառապանքի մեջ է, որի մեջ այսօր դու գտնվում ես, ամեն, ապա ինչի գոհություն ու շնորհակալություն չբարձրացնենք Տիրոջը, ապա ինչի Տիրոջ առաջ չկանգնենք ու չուրախանանք, մեկ ուրիշ տեղ ասում է, եթե անգամ ինչ-որ բաներ ա կործվում, ուրախություն համարեք ձեր համար դա, սիրելիներ, մենք քրիստոնյաներ ենք ու մեր համար այն ինչով որ եւ մենք առաջնորդվում ենք, այո, դա միայն ու միայն պետք է լինի այս հրաշալի գիրքը, այս գրքից դուրս մենք ոչ մի բան չունենք, սիրելիներ, այս գիրքը մեզ համար պետք է կյանք լինի, հասկանում եք, այո, այս գիրքը մեզ պետք է հուշի մենք ինչ անենք, որ ժամանակ, ու եթե ինքը ասում է ինչ էլ որ անեք գոհությունով արեք, դեպի Տերը արեք այն ինչ որ անում է, սիրելիս, այն որ մտքեր ա գալիս, որ հանձնվես, խնդրում եմ քեզ, Տիրոջ առաջ կանգնի գոհությունով ու շնորհակալությունով, ասա Տեր, ես եմ ես, Տեր, ես մինչև ստես սենց հավատում էի, մարդկանց չէի ասել, բայց դու գիտեր, ես իմ մեջ ունեի էդի, բայց հիմա ոնց որ այդեն չի լինում, լսիր խնդրում եմ, օգնիր խնդրում եմ, զորացրու խնդրում եմ, ես քո կարիքը շատ այսօր ունեմ, սիր, մենք խոսում ենք մեկի մասին, որը որ չի թաքնվում, որը որ ամեն մեկի հետ է, ամեն րոպե է, ամեն վարքյան միաժամանակ ամեն մեկի հետ է այլ կերպ ասած, ու իրա նպատակը մեկն է, որպեսզի ես ու դու ճանաչենք իրան, որպեսզի ես ու դու խոնարհեցնենք մեր անձերը իրա առաջի, ինքը ուզում է, որ մենք համբերության մեջ բարձրանանք, ինքը ուզում է, որ մենք երկայնամիտ լինենք, մենք մեծահոգի լինենք, մենք մեր նեղ անձնական շահերի անկյունից մենակ այդ տեսակետից ամեն ինչին չնայենք, շատ բաներ անենք ուղղակի, որովհետև այտենց Աստված է ուզում, որ մենք անենք, ու ես համոզված եմ, որ ես ու դու այդ մարդկանց դասին ենք պատկանում, ես համոզված եմ, որ Տերը ուզում է, որ ես ու դու մեր մեջ զարգացնենք սա, որովհետև այսօր դեռ հետիոտնա, ու մենք հետիոտնի հետ ենք քայլում, ու մեզ պետք է ամրացնել, մարզվել, որովհետև հետյալներն են գալիս, որ այնտեղ գալիս են ձիավորները, ու մեզ պետք է իրանց հետ էլ գնալ, եթե Տերը թույլ է տվել, որ ես ու դու երկրի վրա մնանք, ուրեմն մենք պիտի գործենք հանուն Տիրոջ փառքի համար, ու ես հավատում եմ, մեծ ու հզոր բերք է մեզ սպասվում, ես հավատում եմ, որ Սուրբ Հոգու պտուղը ամբողջությամբ կբարձրանա իմ ու քո մեջ, ես հավատում եմ, որ մեր մեջ կզարգանա այն ժամանակ, երբ որ մենք ոչ թե կգցենք ուրիշի վրա, այլ կասենք ինձ է պետք սա, Սուրբ Հոգի, ես աղոթում եմ, ինձ օգներ, որ ես համբերել սովորեմ, ինձ օգներ, որ ես երկայնամիտ լինեմ, ինձ օգներ, որ ոչ թե նայեմ իմ տեսակետից, իմ կողմից միայն, այլ տեսնեմ այնպես, ինչպես դու ես տեսնում այդ իրավիճակները, ու ես համոզված եմ, շատ քայլեր, որը մինչև այդ ես ու դու կարող ենք մեզ թույլ տայինք, էլ չենք թույլ տա, շատ մարդկանց ում վրա, որ մենք քար ենք նետում այսօր, հնարավոր է մենք էլ թույլ չտանք, որովհետև մենք գիտենք մի բան, ամբողջ երկիրը լի Աստծո փառքով, ամբողջ երկիրը, ու Տերը հսկում է, եւ այնտեղ, թույլ տուր ասեմ, եւ նեղ քո մոտ, քո տանը, հրավիրիր նրան քո կյանքի մեջ, հրավիրիր նրան քո իրավիճակի մեջ, ու վստահիր, ավելի շատ վստահիր իրան, ու դու կտեսնես, ինչ հրաշալի է Տիրոջ հետ ապրել, ամեն, ուզում աղոթք անեմ, սիրելի Տեր, ես աղոթք եմ բարձրացնում Հիսուս Քրիստոսի անունով, ամեն մեկի համար, ով լսեց այս խոսքը, ես աղոթք եմ բարձրացնում, որպեսզի խոսքը, որ լսվեց Տեր Աստված այստեղից, իր գործն անի մեր կյանքերում, ամեն մեկիս կյանքում, թող որ ամեն մեկիս կյանքում քո աստվածային հետքը թողի, թող որ աճեցնի մեզ, բարձրացնի մեզ, քո սիրո, քո ողորմության, քո շնորհքի մեջ Տեր Աստված, աղոթում ենք Տեր Աստված, հավատալով, որ դու երբեք
մենակ չես թողնի մեզ։ Երբեք մենակ չես թողնի մեզ, Տեր։ Հավատում ենք, դրա համար էլ աղոթում ենք ու խնդրում ենք, որտեղ որ սխալվել ենք օգնիր մեզ։ Որտեղ որ սխալվել ենք, թող ապաշխարության հոգի գա մեզ վրա, թող որ դա մեզ ոչ թե փախցնի քո մոտից, հեռացնի, այլ մեզ շտապեցնի դեպի քեզ, Տեր Աստված։ Աղոթում ենք Հիսուս Քրիստոսի անունով, որտեղ որ ճիշտ ենք վարվել, Տեր, որտեղ որ համբերել ենք, Տեր, ցուցաբերել ենք քո հոգու պտուղը, Տեր Աստված, ուզում ենք ասել, փառքը քոնն, փառքը քոնն։ Սիրում ենք քեզ, Տեր։ Նույնպես աղոթք ենք անում մեր մարդկանց համար, ովքեր երբեք ու երբեք դեռ քեզ որպես Տեր ու Փրկիչ չեն դավանել։ Ասում ենք, սիրելի Հիսուս, դարձիր իմ Տերը, դարձիր իմ Փրկիչը, դարձիր իմ Աստվածը, ներիր իմ ոչ ճիշտ կյանքի համար, օգնիր ինձ այսուհետ ապրել ճշմարիտ կյանքով, քրիստոնյային սազական կյանքով, սիրում եմ քեզ Տերս, հալելույա, ամեն։ Ուրեմն թող ամենակարող Աստված օրհնի քեզ, ուրեմն թող որ Աստծո սերը, խաղաղությունը, շնորհքը ավելանա քո կյանքում, ուրեմն թող որ քո ընտանիքի մեջ մի սեր ու խաղաղություն լինի, ուրեմն թող որ հավատարմությունը, երկայնմտությունը հետապնդի քեզ, հասնի քեզ, ու թող որ դու ոչ թե փախնես, այլ ընդունես դա, ու դրանով փառավորես նրա անունը, ով Տերն է տերերի ու արքան արքաների եղիր օրհնի։